Անցած տարի դեկտեմբերին դաժանցեցի հետևանքով մահացած գյումրեցի 57-ամյա Ջուլետ Աղուկասյանի գործի նախաքննությունը ավարտական փուլում է։ Առաջիկա օրերին կհրապարակվի նաև մեղադրական եզրակացությունը։ Ջուլետ Աղուկասյանին դաժանցեցի հետևանքով մահվան հասցնելու մեջ մեղադրվում է Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի պայմանագրային զինծառայող Անդրեյ Ռազգիլդզեևը, ով դեպքից օրեր անց կալանավորվեց և մինչ օրս պահվում է ռազմաբազայում։ Տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները ծանոթացել են գործի նյութերին ու մի շարք միջնորդություն ներկայացրել։ Բոլոր միջնորդությունները վարույթն իրականացնող մարմինը մերժել է։ Արթուր Սակունցն ասում է, գործում կարևոր հանգամանքներից մեկը վերաբերում է, թե որտեղ է ձերբակալվել Ռազգիլդզեևը, քանի որ վերջինիս ձերբակալման մասին արձանագրության մեջ որպես ձերբակալման վայր նշված է քաղաք Գյումրի, սակայն հստակեցված չէ կոնկրետ վայրը։ Եթե բավարարվեր միջնորդությունը, ապա կհստակեցվեր նաև, թե քննիչը ինչու է որոշել Ռազգիլդզեևին հանձնել ռուսական ռազմաբազային։ Մենք կարևորում ենք, թե ոչ ձերբակալման փաստը, թե իվերչո ովտեղ է ինքը հայտնաբերվել, ձերբակալվել, որ մարմնի կողմից, և ինչպես է հայտնվել Ռազգիլդզեևը ռուսական բազայի հսկողության ներքով, որտեղ դրանք այն հարցերն են, որոնք եթե հիշում եք, նաև Պերմյակովի ժամանակ պարզվեց, որ այնուամենայնիվ Հայաստանի իրավապահ մարմինները ներկա են եղել Պերմյակովի հայտնաբերման պահին, բայց ըստ էության կամավոր հանձնել էին ռուսական կողմին։ Հիմա արդյոք դեպքում Ռազգիլդզեևի ընդհանրապես որևէ հստակություն չկա նրա հայտնաբերման ձերբակալման վայրի և հանգամանքների մասին։ Սակունցն ավելում է, որ Ռազգիլդզեևի բազայում պահվելու հանգամանքը կարող է ազդել գործի օբյեկտիվ քննության վրա։ Հերթական անգամ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ ծանր հանցագործության մեջ մեղադրվող անձը գտնվում է ռուսական բազայի հսկողության ներքո և կարող է շփումներ ունենալ նույն քրեական գործով անցնող այլ մարդկանց, վտաների հետ, որոնց հետ կարող է նաև պայմանավորվածություններ ձեռք բերվել, էլ չեմ խոսում ռուսական բազայի հրամանատարների անմիջական ազդեցությունը Ռազգիլդզեևի հնարավոր պահվածքի վրա։ Այսինքն իմ նշած հանգամանքները էական նշանակություն ունեն նախաքննության մարմնի կողմից օբյեկտիվ բազմակողմանի և լրիվ քննություն իրականացնելու վրա։ Միջնորդությունների մի մասը գրեթե նույնն է, ինչ մի քանի տարի առաջ իրավապաշտպանը ներկայացրել էր Ավետիսյանների ընտանիքին սպանդի ենթարկած ռուսին ծառայող Վալերի Պերմյակովի գործով դատական նիստերի ժամանակ։ Խոսքը ռուսին ծառայողների Հայաստան ծառայության համար սահմանված բավականի խիստ չափորոշիչների մասին է։ Միջնորդությունները մեր հիմնականում վերաբերվել է Ռազգիլդզեևի ծառայության ներգրավման չափորոշիչներին, այն նույն հարցերը, որոնք նաև Պերմյակովի վերաբերյալ էինք ներկայացրել, նաև ներկայացրել էինք Ռազգիլդզեևի անձնական իրերի կուզարկության կամ արգրավման վերաբերյալ հարցը զինվորական ծառայության իր վայրում։ Տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները Ռազգիլդզեևին ռազմաբազայից հայաստանյան քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու հայցով դիմել էին նախ Արաջի Ատյանի, ապա վերաքննիչ դատարան, երկու ատյանից էլ մերժում ստացել, սակունցն ասաց, հիմա վճռապեք դատարան են դիմելու, մերժվելու դեպքում Եվրոդատարան։ Քանի դեռ ռուսական բազան գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում և կարող են նման հանցագործություններ լինել, մենք պետք է ի վերջո լուծենք։ Եվ եթե վճարվեք դատարանն էլ չբավարարի մեր բողոքը, ապա բնական է մենք հարցը բարձրացնենք Եվրոպական դատարան։ Նախաքննության ավարտից հետո, երբ գործն ուղարկվի դատարան, օրակարգի հարց կդառնա, թե որտեղ են անցկացվելու դատական նիստերը, բազայում, թե այնուամենայնիվ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում։